Սինգիրյան հիմա վաղվա արսն են լուծում։ Երեկվանը լուծել են, այսպես ասած։ Այսօրվանը հիմա լուծում են, բայց զուգահեռ իրենք վաղվա հարցներ են լուծում։ Այս այստեղ ավտանգը։ Հորդորում եմ բոլոր քահանաներին, բոլոր մեր եկեղեցիների, գործող եկեղեցիների քահանաներին։ Ուշադիր եղեք, աչալուրջ եղեք եւ ինչու ոչ, անհրաժեշտության դեպքում ձեր հոդերին կոչ արեք, թող իրենք էլ ուղևորվեն Սուրբ Էշմիածինը պաշտպանելու։ Այս սա արդեն ընդդիմությունն է։ Սա արդեն ընդդիմադիր մասի թուլիգության մասին է խոսում, հա, կեսվածք չունենալու մասին է խոսում։ Թուլիգ են, նախ իրենք իրենց ընկերներին թողել են բանդերում, մենք չտեսանք այդպես իրենց ընկերներին պաշտպանեն, հիմա անգել են Ալեն Սիմոնյանի եղբոր կնոջն են պաշտպանում։ Կա այդ դանաշեն, քույր կոչն է, հազարը միլիոն խնդիր ունի Հայաստանը, այս ժողովուրդը։ Այ մարդ, ի՞նչ կուսության թաղանթի ստուգման արգելք էլի, դուք երբ եք տեսել այդ խնդիրը, ում շահեր եք պաշտպանում, կարող է իրենց շարժապատում մի քանի հոգի խնդիր ունեցի դրա հետ կապված, հա, որ ես չգիտեմ։ Բայց լավ, վերջ չես փոքր հայրենիք ես կա, որ տեսանք ինչ եղավ, ու մնացածը տեսանք ինչ կարող է լինել։ Լավ, չենք ուզում մենք պահենք ես փոքր կդորը։